Ռուսաստանի Պետդումայի նախագահի Երևանում գտնվելու ժամանակ ԵՏՄ-ի միասնական արժութային դրամ կիրառելու հարցը չի քննարկվել, նման հարց այսօր Հայաստանի օրակարգում չկա։ Իմ դիտարկումներով շատ երկար ժամանակ դրա մասին խոսելը լուրջ չի։ Փոխարենը Սերգեյ Նարեշկինի եւ ռուսական Պետդումայի պատվիրակության հետ հայ գործընկերները խոսել են Ադրբեջանին վաճառվող ռուսական զենքից։ Ինչպիսի պատասխան է լինի Ռուսաստանից, միևնույն է, դրանք մեր մտահոգությունը չեն փառատում այնքան ժամանակ, մինչև որ Ռուսաստանի Դաշնությունը հստակ չարքելի Ադրբեջանին ձեռք բերված զենքը կիրառել Հայաստանի Հանրապետության դեմ։ Անձամբ Արտակ Զաքարյանը ոչ մի խնդիր չի տեսնում այն բանում, որ Ռուսաստանն Ադրբեջանի զենք է վաճառում, խնդիրն առաջանում է, երբ այդ զենքը կիրառվում է Հայաստանի դեմ։ Ադրբեջանի կողմից զենք, ձեռք բերված զենքը ամբողջ աշխարհին, հա, նույնիսկ Կամբոջային է հայտնի, որ այն ուղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Ռուսների հետ հաճախ են այ խորհրդարանականները խոսում Ադրբեջանին վաճառվող զենքից ակնարկելով, որ այդ վաճառքը պակասեցնում է ռուսների հանդեպ վստահության ռեսուրսը։ Նույն Ռուսաստանը շահագրգիռ է տարածաշրջանում խաղ կարգավորումներին։ Նույն Միացյալ Նահանգները շահագրգիռ են տարածաշրջանում միմյանի խաղ կարգավորումներին։ Այսօր պարոն Զաքարյանը վստահ է, որ ոչ միայն Մինսկի խմբի երկրներից որևէ մեկ, այլև աշխարհի որևէ պետություն չպետք է զենք վաճառի Ադրբեջանին, քանի որ նա միայն Հայաստանին չի սպառնում, այլև տարածաշրջանին։ Եթե հանկարծ Հայաստանը ներքաշվեց պատերազմի մեջ, դա նշանակում է, որ կործանվելու է ամբողջ տարածաշրջանին բոլոր պրոյեկտները։ Այս իմաստով ըստ Արտակ Զաքարյանի Հայաստանը տարածաշրջանի կայունության գլխավոր երաշխիքն է, հետևաբար համանախագահող երկրները պետք է խիստ միջոցներ ձեռնարկեն, որպեսզի Ադրբեջանը չխախտի իր դադարը, եթե իհարկե նրանց խաղաղություն է պետք։ Հետևաբար Մինսկի խմբի թիվ 1 առաքելությունը, գլխավոր առաքելությունը պետք է լինել խիստ վերահսկողությունը հրադադարի ռեժիմի խախտման բոլոր դեպքերի նկատմամբ և իհարկե ունենալ մեխանիզմներ, նրանք հետաքննելու և կոնկրետ Ադրբեջանի կողմից յուրաքանչյուր խախտում պատժելու։